Հա, իմիջիայլոց մարդու ծիծաղն էլ ա գալիս։ Էն մի հատ, Մարիա, մի հատ դրա նկարը տես կա դիր են, մգեր էր, մխեր էր, ինչ էր, վայ թշվառ։ Հա, սա ա, վայ թշվառ բալա։ Էս բալեն ոնց որ պատասխանել ա, արձագանքել ա, էս թշվառ բալան, սիրուն բալան, գնացել ա բանը, եկեղեցի պատարագի, կեղծ պատարագի, fake պատարագի, սրբապիղծ, պղծված պատարագի ա մասնակցել, ոչ ավել, ոչ պակաս։ Չնայած հիմա ես գիտեմ, կասենք, ես ինչ անհարմար բան ստացեց, փաստորեն հենց ա ստացել, ես պիտի էս բան թշվառ բալայի մասին խոսեմ, բայց բանը ոչ ավել, ոչ պակաս։ Ես գիտեի, որ ինքը իր համապատասխան տեղերին զոռ ա տալիս, բայց այն որ կարա լեզվին զոռ տա, էս արդեն նորություն ա։ Ես չգիտեմ, բոլորը գիտեն, Մհեր, բոլորը գիտեն, որ քո մարմնի համապատասխան տեղերին անդադ զոռ ես տալիս։ Հիմա փաստորեն արդեն սկսել ես լեզվին զոռ տալ, էլի, այդ վիճակի մեջ ես բանը հայտնվել։ Ու բաներ ես անում, ասում ես, ես, հա, ճիշտ ա, մասնակցել եմ, ով չէր հիշում, սենց ինչ որ Եղեգնաձորով, վերևով գալիս էիր, որ իբր թե դավաճան Նիկոլին ճանապարհ դնեիր, ես մհերը չլնեմ, որ բան չանեմ, մխերը չլնեմ, մգեր Արմենյան չլնեմ, որ սրան բան չանեմ, ինչա, ճանապարհ չդնեմ, չգիտեմ ինչ ամ, հետո էլ պարզվում ա, որ ինչ որ իրա լավ ընկերները, Մհեր, քո լավ ընկերները քեզ ինչ որ բաներ են բացատրել։ Ես կարծում եմ, քո լավ ընկերներին պետք է լավ դաստիարակել, որովհետև եթե այդ լավ ընկերները քեզ մի նորմալ բավարարեին, դու դրանից գերագույն հաճույք ստանայիր, հիմա այսպես ասած չէիր ընկնի էլի ոմանց ոտքերի տակ, մի հատ էլ հետո լեզվիդ զոռ տայիր, քեզ այնպես բավարարված կապրեիր, որովհետև հիմա այդ աբիժնիկ չբավարարված, էն է գիտես ինչ առումով չբավարարված Մհեր ջան, մարդիկ են գնում, ընկնում համապատասխան մարդու ձեռքերը դողդողալով, բարևում, ողջագուրվում, հետո էլ ինչ որ հայրենասիրությունից խոսում, չգիտեմ ինչ որ բաներ ճղճղում, անհարմար է այդ տղա, դուր, հայրենիքը ուր, ներողություն, հիմա տղա եմ ասում, չգիտեմ ուրիշ ինչ պիտի ասեմ, էլի, դուր, հայրենիքը ուր, հայրենասիրությունը որտեղ, այդ գնացել էիր ինչը ճշտելու, այդ նոր արթնացավ մեջդ, հա, հայրենասեր, փաստորեն արթնացավ այն ժամանակ, երբ որ սենց 10,000 զոհ ունեցանք, Արցախը չկա, Սյունիքը չկա, ցեղասպանության եզրին կանգնած Արցախի ժողովուրդը կա, քո մեջ հայրենասիրությունը, այն տղերքը, որ քո մեջ այդպես էլ քեզ չկարողացան այդպես էլ բավարարեն եւ թույլ տվեցին քո մեջ ուրիշ զգացողություններ առաջ գան, հատկապես հայրենասիրական զգացողությունները։ Էսի քեզ ասելու բան չկա, այն որ ասում է խնդան քո վրա բոլորը միասին, մի հատ էլ լավ բանը խորհուրդ տան ու դատապետեն այդ կողքիդ միջավայրիդ տղերքին կամ տղամարդկանց, որ գնան իրանց գործով լավ զբաղվեն քո հետ կապված, որ քո, որտեվ եթե լավ չեն զբաղվում, ոչ միայն այդպես հիմարություններ են դուրս տալիս, այլ նաև այդպես կանացի ճղճղոցներ ես արձակում։ Իսկ դու տենց ոնց քեզ այդ բան ա, էլի, այդ ճղճղոցները ոնց որ թե տենց լսվել էր։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես քո պահվածքի, քո արածի, այն ինչ որ դու արել ես, էս ինչ որ դու հիմա անում ես ու դրանից առաջ անում ես, քեզ մի խորհուրդ կտամ։ Գնա Ռիտա Սարգսյանի, դու կհասկանաս էլ ինչ եմ ասում, գերեզմանի կողքը կանգնի, հաստատ մտածելու բան կունենաս ու հաստատ այն աշխարհից քեզ բան կլիներ ասելու. Սիրունիկ թշվառ, թշվառական բալա Մհեր Արմենիա։